Սիրելի հայրենակիցներ, ներքաղաքական վերջին զարգացումների ֆոնին մի քանի հրատապ հարցի կպատասխանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Այստեղ են հինգերորդ ալիք, հայկական երկրորդ հեռուստաընկերությունների, Երևան Today-ի, News.am-ի եւ Ժողովուրդ օրաթերթի իմ գործընկերները։ Առաջին հարցը գործընկերներից թույլտվությամբ տամ ես։ Պարոն նախագահ, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը երեքշաբթի տվել է ձեզ անձեռնմխելիությունից զրկելու եւ ձեր նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն։ 22 տարի առաջվա 2004-ին առնչվող ինչ որ գործարքի պատմություն են մեջ բերել, փորձում են կապել ձեզ հետ, չնայած ձեր փաստաբանները պնդում են, որ այդ գործարքը որևէ կերպ չի կարող առնչություն ունենալ ոչ ձեզ հետ, ոչ ձեր ընտանիքի անդամներից որևէ մեկի, որովհետև հավանությունը տվել է այն ժամանակվա կառավարությունը եւ չի վիճարկվել։ Այդ գործով արդեն հարցաքննվել եք եւ ձեր նախնական գնահատականը գործին։ Գործը ուղղակի աբսուրդային է եւ կապված է երևի իմ Հայաստանից 3 օրում մեկնելու հետ, ուղղակի շատ արագ, ասենց 2 օրում գործ են ստեղծել, որովհետև 3 օր առաջ լրատվամիջոցների հարցմամբ իմ վրա որևէ քրեական գործ չկար, հետո մեկ օր անց պարզվեց, որ այդպիսի գործ արդեն կա, այդ գործով, այո, հրավիրվել եմ հակակոռուպցիոն կոմիտե, ծանոթացել եմ, աբսուրդ է ուղղակի, նույնիսկ չգիտեմ, թե ինչ ասեմ։ Դուք ավելի գործի էության հետ կապված ինչ որ Եթե էության մասին ինչ որ բան կուզենաք ասել, Նայեք, ամբողջ այդ մեղադրանքի մեջ միայն իմ գործողությունը, որը ուղղակի նկարագրված է, դա այն հանգամանքն է, որ ես որպես նախագահ 2004 թվականին վավերացրել եմ կառավարության որոշումը։ Վերջ։ Ուրիշ որևէ գործունեություն, որևէ կապ իմ հետ այս ամբողջ պատմությունը չունի։ Ուղղակի ստեղ խնդիրը հետևյալ է մեջ է, այն ժամանակվա սահմանադրությամբ, 95 թվականին ընդունված սահմանադրությամբ, նախագահ վավերացնում էր կառավարության որոշումները։ Դա պարտականություն էր նախագահի եւ ոչ թե հաստատում, ես այստեղ հատուկ ուզում եմ նշել, որովհետեւ քննիչի հետ խոսալուց ինքը փորձեց կիրառել այդ բառը, բա դուք հաստատել եք որոշում։ Նախագահը չի հաստատում կառավարության որոշումները։ Նախագահության այն կարգավորումներով սահմանադրական պահանջեր վավերացնում է։ Սա նշանակում է մեկ բան. դու կապ չունես բովանդակության հետ։ Դու վավերացնում ես, որ դա իսկապես կառավարության որոշում է, եւ վավերացնում ես, որ դա հրապարակվի։ Սա ինձ հասկացաք տարբերությունը։ Եւ բոլոր կառավարության որոշումները 95 թվականից մինչեւ 2007 թվականները վավերացվում էին նախագահների կողմից։ Այդպիսին է սահմանադրական պահանջը։ Նշված գործի էության մեջ ինչքան դեր ունի այն, որ ձեր որդին հետագայում արդեն, երբ դուք էլ որևէ պաշտոն չէիք զբաղեցնում, ինչ որ մասնեբաժ է թե ձեռք բերել, թե որը կապ ունի այդ գործարքի հետ, ինչ որ կերպ առնչվել է դրան։ Գործի էության մեջ կա դրա մասին որևէ Ընդհանրապես ոչ մի բան չկա, որևէ կապ չկա։ 2009 թվականին այդ գործարքը կատարվեց այդ ընկերության հետ։ Ես նույնիսկ չեմ ուզում, անկեղծ ասած, ասենց մտնել մանրամասնությունների մեջ, որովհետև ուղղակի չեմ էլ տիրապետում։ Չեմ տիրապետում, չեմ էլ հասկանում, թե ինչ կապ ունի իմ վավերացումը այդ կառավարության որոշման, ինչ կապ ունի հետագա այդ զարգացումների հետ։ Որևէ կապ քրեական գործում ուղղակի չկա։ Եվ մի բան էլ ես այստեղ անպայման ավելացնեմ, չվավերացնելու տարբերակ սահմանադրությունը չի էլ նախատեսում։ Չկա որևէ ընթացակարգ, որը նկարագրում է, թե ինչ է կատարվում կառավարության որոշման հետ, եթե դա չի վավերացվում։ Չկա ուղղակի այդպիսի որևէ օրենքով կամ սահմանադրությամբ արձանագրություն։ Գիտեք ինչին է նման, երբ օրինակ օրենք է ընդունում ազգային ժողովը, հետո նախագահը ստորագրում է այդ օրենքը, օրենքը հրապարակվում է։ Շատ նման է այդ գործընթացը, շատ նման է կառավարության որոշումների հետ։ Կառավարությունը այն կարգավորումներով ուղղակի սահմանադրության մեջ գրած էր, բաղկացած է կառավարությունը վարչապետի եւ նախարարների, բաղկացած է կառավարությունը եւ, այսպես ասենք, նախագահը կառավարության նիստերին, կառավարության որոշումներին ձայն չուներ։ Հենց սա էր տարանջատում նախագահի ինստիտուտը գործադիր իշխանությունից։ Նախագահը գործադիր իշխանության ղեկավարը չէր։ Եւ այդ որոշումները պատրաստվում էր կառավարության շրջանակներում, ընդունվում էր կառավարության կողմից եւ կրկնեմ, ընդամենը վավերացվում էր նախագահի կողմից։ Եւ վավերացնելը չի նշանակում դու համաձայն ես, համաձայն չես, բովանդակությանը ընդհանրապես կարող ես ուղղակի դա կապ չունի, դու չես էլ մտնում այդ բովանդակության մեջ։ Եւ ավելին ասեմ, շատ հստակ գրած էր, որ պետական գույքի կառավարումը դա կառավարության պարտականությունն էր, ոչ թե նախագահի։ Եւ սա որպես միայն փաստ հազարավոր որոշումներ ես, սենց ասեմ, 95 թվականից մինչեւ 2007 թվականը Լևոն Տեր-Պետրոսյանը եւ ես որպես նախագահ վավերացրել ենք բոլոր կառավարության որոշումները, բոլոր անխտիր։ Չես կարող չվավերացնել, կրկնեմ, որովհետեւ չկա չվավերացման, այսպես ասենք, ինստիտուտ։ Եւ սա բերել կապել այս ամեն ինչի հետ։ Իրականում դա այն ժամանակվա կառավարության երևի ամենից լավ որոշումն էր, որովհետեւ այդ որոշման շնորհիվ փրկվեց թենիսի զարգացման հանգամանքը ընդհանրապես։ Հակառակ դեպքում այդ տարածքում երևի մի 4-5 20 հարկանի շենք կկառուցեին մինչև այսօր, հատկապես այս իշխանությունը։ Պարոն նախագահ, դատախազի միջնորդությունը հաջորդեց այն փաստին, եւ որ արգելվեց ձեր ելքը Հայաստանի Հանրապետությունից։ Իշխանական լրատվամիջոցները տարածում էին, որ կանխել են Ռոբերտ Քոչարյանի փախուստը Հայաստանի Հանրապետությունից։ Նախ ինչպես եք, հա, արձագանքում այս փաստին, եւ երկրորդը ԱԱԾ-ից արտահոսք այդ կադրերի, որ արագ տարածվեց։ Երեկ էլ Փաշինյանը հայտարարեց, որ ԱԱԾ մարմինները, եթե ունեն իրավասություն այդ նյութերի հետ, կարող են հանգիստ, հա, հրապարակել եւ խնդիր չկա։ Արդյոք խնդիր չկա, երբ ԱԱԾ-ն, հա, մտնում է անձնական տարածք եւ նաեւ նման տեսանյութեր է հրապարակում։ Ձեր կարծիքով խնդիր կա, թե չկա։ Իհարկե կա։ Իհարկե կա։ Ինձ համար ուղղակի մարդ, ով ասում է, որ խնդիր չկա, ԱԱԾ-ի աշխատող ինքն է որոշում ինչ արտահոսք տալ, ինչ չտալ, այդ մարդը ամենից շատը պետք է աշխատի կառավարության պահակ, այլ ոչ թե կառավարության ղեկավար։ Որովհետև սա ուղղակի արտառոց դեպք է։ Ինչ վերաբերում է իմ մեկնելուն, ես պետք է թռնեի 14-ին եւ հետ վերադարձս ամիս 17-ին էր, 3 օր։ Նախօրոք հայտարարել ենք իմ թռնելու մասին եւ հատուկ հայտարարել ենք մտածելով, որ երևի այսպիսի մի սադրանք կփորձեն անել։ Հիմա սա է, ամեն մի քաղաքացի պետք է նաև մտածի, որ ինչ աստիճանի է իր անձնական կյանքը պաշտպանված Հայաստանի Հանրապետությունում։ Ամեն մի քաղաքացի։ Սա շարունակությունն է երևի այս ընտրական գործընթացի ժամանակ գաղտնալսումների համատարած, եւ այդ ամենը երևի մի քիչ ավելի հետ գնալով Հովիկ Աղազարյանի, այսպես ասենք, հեռախոսի բովանդակության հրապարակումից։ Սա, եթե ասենց փորձենք խորանալ նաև պատմական դեպքերի մեջ, շատ նման է, մենք այն ճանապարհն ենք բռնել, որը ժամանակին Սադամ Հուսեյն, Բեն Ալի Թունիսում, Սադամ Հուսեյնը Իրաքում, ասենց նույն ճանապարհը բռնած կառավարությունն է։ Գործելաոճը սա է։ Իսկ հայտարարությունները, որ Ռոբերտ Քոչարյանն ուզում էր փախնել Հայաստանի Հանրապետությունից եւ բռնեցինք, կանխեցինք։ Ես ամեն տարի առնվազն մի 7-8 անգամ բացակայել եմ Հայաստանի Հանրապետությունից եւ ոնց որ տեսնում ենք, դեռ այստեղ եմ։ Բացի դրան, հետաքրքիր է, որ 18 թվականից բազմաթիվ դատարանների որոշումներ կան կապված իմ սենց խափանման միջոցների հետ, եւ չկա մեկ որոշում, որը կենթադրեր, որ կա ռիսկ արդարադատությունից խուսափելու, ուրեմն երկիրը լքելու ռիսկ։ Ոչ մի դատական ատյան նույնիսկ այն ժամանակ այդպիսի որոշում չի կայացրել։ Երևի մի 7-8 նման կարգի որոշումներ են եղել։ Հիմա սա իհարկե մարդիկ իրենց այսպես հոգեվարքը փորձում են պրոյեկտել այլ մարդկանց վրա։ Իրենք որ թռնող են, փախնող են, թաքնվող են, մտածում են, թե երևի նման վարքագիծ կարող են դրսևորել նաև ուրիշները։ Իմ մասին չի։ Այդ Պարոն նախագահ, ընտրություններին մասնակցեցիք մի գերնպատակ հետապնդելով, որ պետք է իշխանափոխություն լինի։ Սակայն բոլոր հարցումներով Հայաստան դաշինքը խորհրդարան չէր անցնում եւ առաջատար ընդդիմադիր ուժեր կազմում նորաստեղծ Ուժեղ Հայաստանը, Սամվել Կարապետյանի քաղաքական ուժը։ Ինչու չմիավորվեցիք նրա հետ Ուժեղ Հայաստանի շուրջ, միասնական ճակատ չստեղծեցիք եւ այնուհետեւ չմասնակցեցիք, միասնական ճակատով չմասնակցեցիք համապետական ընտրություններին։ Դուք քաղաքական դաշտում ավելի փորձառու եք, ավելի հեռատես եք, ո՞րն էր պատճառը, որ Սամվել Կարապետյանի շուրջ միասնական ճակատ չձևավորեցիք եւ նաեւ հետընտրական փուլում Սամվել Կարապետյանը խոսեց այդ բաց թողման, ընդդիմության բաց թողման մասին։ Նայեք, դուք ասացիք, որ բոլոր հարցումներով մենք շեմը չէինք հաղթարում։ Ասենց բոլոր հարցումներով իրական մի րոպե։ Բոլոր իրական հարցումներով մենք շեմը հաղթարում էինք։ Մենք առաջի հարցումը արել ենք փետրվար ամսին։ Ես հիշեցնեմ նաև իմ մամուլի ասուլիսի ժամանակ ես հայտարարել եմ, որ մենք մեր մասնակցության ֆորմատը որոշելու ենք սոցիոլոգիայի արդյունքում։ Դրանից հետո մենք արել ենք ամեն ամիս հարցումներ, բոլոր հարցումներով մենք հաղթարում ենք նաև որպես դաշինք այդ 8%-անոց շեմը, եւ նաև ընտրությունների արդյունքները ցույց տվեցին, որ դա այդպես է։ Եւ այն ժամանակ, ճիշտ եք ասում, տարբեր հարցումներ են հրապարակվում, որ շեմը չեն անցնում, նույնիսկ 3%, չգիտեմ, 4% հայտնի ուժերի կողմից։ Եւ իշխանական, եւ նախկին իշխանական, իշխանամերձ եւ այլ եւ այլ։ Սա առաջինը։ Երկրորդը, եթե մենք հստակ անցնում ենք շեմը, մենք դա հստակ գիտենք, մենք ունենք մենք մեր ընտրազանգվածը, հակառակը, այդ ընտրազանգվածի մոբիլիզացիայի տեսանկյունից մեր մասնակցությունը կարևոր էր։ Եթե մենք փոշիացնեինք այդ ձայները, դա մեկ ուրիշ հարց է։ Ձեր հարցի պատասխանը ուղղակի սա է։ Պարոն նախագահ, մենք ականատես եղանք ընտրախախտումների մեծ պաշարի այս ընտրություններում, թե նախորդիվ ընտրություններից առաջ եւ թե ընտրություններից հետո, մասնավորապես ԿՀ-ի գործողությունները, որոնք թե ժողովուրդը, թե ընդդիմադիր դաշտը բոլորը որակում են որպես Նիկոլ Փաշինյանի կամքի կատարում, այսպես ասած։ Եթե ձեր նախագահության օրոք լինեին նման ընտրություններ, ինչպես կարձագանքեր ԵՄ-ն, կամ եթե Եվրամիության որևէ անդամ երկրում այսպիսի ընտրություններ լինեին, այսպիսի խախտումներ լինեին, ընդդիմադիր ուժի ձայները, տեղամասերը անվավեր ճանաչեին, վերաքվեարկություն չդնեին, պարզապես մեկ ընդդիմադիր ուժի դուրս թողնելու համար, ինչպես կարձագանքեր ԵՄ-ն ըստ ձեզ։ Ես չեմ կասկածում, թե ուղղակի այնպիսի մի աղմուկ կբարձրացնեին որակումների առումով, որակումների տեսանկյունից ուղղակի ասենց անսահման բան կլիներ, պրոբլեմային կորակեին ընտրությունների արդյունքները։ Բայց մի հատ հասկանանք իսկապես ինչ է կատարվել։ Ամենից արտառոցը կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշումն էր, որով ԲՀԿ-ն ուղղակի դուրս մնաց։ Եւ քիչ էր այդ հանգամանքը, հաջորդ օրը հանձնաժողովի նախագահը հարցազրույց է տալիս եւ փորձում է հիմնավորել, թե ինչու է ինքը դա արել։ Եւ իր հիմնավորմամբ պատճառը հետեւյալն է. վերաքվեարկությունը սա լավ բան չի։ То есть օրենքը ենթադրում է վերաքվեարկություն, հանձնաժողովի նախագահը, որը պետք է օրենքի կատարողը լիներ, ինքը բացատրում է, թե ինչի համար ինքը չի կատարել այդ օրենքը, որովհետեւ ինքը համարում է, որ վերաքվեարկությունը, հենց կոպիտ ասած, լավ բան չի։ Սենց տակտիկական բան, ինչ որ տակտիկական վերաքվեարկություն, եւ փորձում է հիմնավորել։ Քո գործը օրենքի կատարելն է, այլ ոչ թե օրենքի մեկնաբանությունը եւ սենց յուրահատուկ մեկնաբանությամբ օրենքի խախտումը։ Ինքը ուղղակի կատարել է հանցանք, բոլոր հանձնաժողովի անդամները այդ հանցանքը կատարել են, բայց ժամանակը որ գա, իրենք ցուցմունք են տալու իր վրա, իր ճնշումների վրա։ Դա խոստովանություն է հանցագործության մասին։ Եւ դատախազությունը դրանով պետք է զբաղվի, եթե դա լիներ իսկապես դատախազություն։ Հիմա ըստ էության սա է, բայց մի քիչ ավելի խորանանք եւ փորձենք մեկ հարցի պատասխանել։ Կա որևէ լծակ, որը իշխանությունը կարող է օգտագործել ընտրությունները կեղծելու համար, որը չի օգտագործվել։ Չկա որևէ մեկ լծակ, որը գործադիր իշխանությունը կարող է օգտագործել ու չի օգտագործվել։ Ուղղակի պատկերը խայտառակ է։ Ես չէի պատկերացնում, որ այս աստիճանի բռնաճնշումներ, այս աստիճանի ազդեցությունը բյուջետային համակարգի վրա, այս քանակի կալանավորումներ, քրեական գործեր, ես կրկնեմ միտքը, մեկ անգամ ասել եմ, բոլոր ընտրությունների ժամանակ չի եղել նույնիսկ դրա կեսը։ Չի եղել նույնիսկ դրա կեսը։ Իսկ Եվրամիության արձագանքի մասով։ Նայեք, մենք հիմա ապրում ենք մի աշխարհում, որտեղ կրկնակի ստանդարտները դառել են նորմ։ Մի 15-20 տարի առաջ ասենց մի քիչ վիճակը ուրիշ էր։ Աշխարհաքաղաքական, այսպես հակասությունները սև ու սպիտակի չէր, ասենց որոշակի երանգներ եւս կային եւ դրա համար ասենց մի քիչ այլ կերպ էին մարդիկ վարվում։ Նաև եվրոչինովնիկները, այսպես ասենք, այլ երկրների առաջնորդները։ Հիմա սև ու սպիտակի է վերածվել եւ ավելի շատ դիտվում է հետեւյալ անկյան տակ։ Այս մարդը, կոպիտ ասած, մեր մարդն է, թե մեր մարդը չի, ասենց ժողովրդական լեզվով ասեմ։ Եթե արդեն համարում եք մեր մարդն է, ինչ ասում ենք անում է, տերը մենք ենք, ծառան ինքն է, ուրեմն ինչ ուզում ես արա։ Իրական պատկերը այսօր սա է։ Եւ սա մեծ պատասխանատվություն է նաև այդ երկրների համար եւ եվրո բյուրոկրատիայի համար, որովհետեւ իրենք ուղղակի աճեցնում են հերթական բռնապետ։ Ի դեպ, որի փորձը ունեն տարբեր այլ երկրներում։ Պարոն Քոչարյան, քանի որ շրջանը ես եմ եզրափակումի քանի հստակեցում հարցեր։ Նախ քրեական գործի հետ կապված, քարոզարշավի ամբողջ ընթացքում Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Քոչարյանին պետք է նստեցնեմ։ Եվ հիմա ասում է, ժողովրդի պահանջ է, որ պետք է նա նստի։ Եթե, օրինակ, այս քրեական գործն էլ փուշ դուրս եկավ, ամեն դեպքում կգտնեմ մի բան։ Դուք ինչպես եք տրամադրված, որ կարող է ձեզ նորից հետ վերադարձնեն, օրինակ, բանտ։ Գրքի շարունակությունը կգրեմ։ Ժամանակ չեմ գտնում ուղղակի գրքի երկրորդ հատորը գրել։ Հանգիստ եմ նայում։ Ի դեպ, այս քրեական գործը վաղեմությունը շատ վաղուց անցած քրեական գործ է։ Եվ քրեական գործը հարուցվել է մեկ նպատակով՝ սեկտը փակել։ Հենց մի մանր վատություն անել, մենք իհարկե բողոքարկելու ենք, որովհետև այդ քրեական գործում չկա ոչինչ։ Ես հիշեցնեմ, երբ որ սահմանադրական կարգի տապալման գործ էր, ինչ էինք մենք ասում այն ժամանակ։ Ասում էինք, որ դատարկ գործ է, բան չկա։ Փաստաբանները հոգնել են հարցազրույցներ տալով, վերջը հաղթել ենք եւ արդարացվել եմ այդ մարտի 1-ի սահմանադրական կարգի տապալման գործով։ Այդ համբերությունը ունենք, վճռականությունը ունենք։ Մի հատ տեսնենք։ Վերջը վերջով ով է նստելու։ Եվ ընդդիմադիր ուժերի համախմբվածության հետ կապված օրերս Սամվել Կարապետյանը հայտարարեց, որ հետընտրական ընդդիմադիրների միավորման հարթակ է ստեղծելու։ Այս առումով ձեր գնահատականը, կարծիքն եմ ուզում լսել, եւ արդյոք կան գործընթացներ, դուք ինչպես եք նայում այդ գործընթացի հաջողությանը, ինչպես եք պատկերացնում դրա աշխատանքը, որովհետեւ եթե լայն համախմբում է լինելու, նաև պետք է հասկանալ, ինչպես է դա առաջ գնալու, ինչ ծրագրեր, սցենարներ կան։ Այս ամենը դուք այսօր տեսնում եք եւ ինչպես եք գնահատում ընդհանրապես դրա հաջողությունը։ Նայեք, մենք նույնիսկ մինչև ընտրական գործընթացը մենք համարում ենք, որ ընդդիմությունը շատ ավելի ակտիվ կարող էր համագործակցել։ Եվ ուղղակի հիշեցնեմ, որ մյուս ուժերն էին փորձում որոշակի սենց դիստանցավորվել մեզանից որոշ չափով, սենց որոշ չափով հեռավորություն պահել, ինչը ես հասկանում եմ եւ ենթադրում եմ, որ նաև ճիշտ էին անում այդ ընթացքում։ Հիմա իհարկե համագործակցությունը համարում եմ, որ պետք է, մենք դրա մասին հայտարարություն արել ենք եւ սա մեր ընդհանուր մոտեցման շրջանակներում է գտնվում անկասկած։ Հիմա արդյունավետությունը կախված է մի շարք հանգամանքներից։ Դա հաջողություն կբերի, հաջողությունը ենթադրում է Նիկոլ Փաշինյանի հեռացման կբերի այդ ընդդիմադիր միասնական ճակատը։ Եվ որ տարբերակով կբերի։ Նայեք, ես օրինակ բերեմ Հայաստանի Հանրապետության։ 2017 թվական խորհրդարանական ընտրություններ, Հանրապետական կուսակցության համոզիչ հաղթանակը։ Հիշում եք, մոտ 9 ամիս անց հեղափոխություն, թավշյա, թե ոչ թավշյա, դա ասենց երկրորդ հարցն է, իշխանափոխություն։ Հնարավոր է դա։ Ասենց տեսական բաներ չեմ ասում։ Պատմական օրինակներ բերեմ։ Օրինակ Թունիս 2000, եթե չեմ սխալվում, 10 թվական Բեն Ալին 90% ձայներով ընտրվում է Թունիսի նախագահ։ Ուղիղ 12 ամիս հետո հեղափոխություն եւ Բեն Ալին փախնում է Սաուդյան Արաբիա։ Հետո ավելի ուշ տարիներ հետո մահանում է Սաուդյան Արաբիա։ Հնարավոր է, հնարավոր է։ Ուղղակի այդ վիճակը պետք է զարգացնել, որոշ հանգամանքներ պետք է իրար հանդիպեն, ասենց կոպիտ ասած, օրինակ Թունիսում դա եղավ, եթե չեմ սխալվում, հացի թանկացում եւ այլ եւ այլ, բավական այլ պրոցեսներ կար, բայց հասունացած մի բան կար, որը պայթեց։ Եւ երբ ռեժիմը ունի բռնապետական ասենց հակումներ, դժվար է գնահատել իրական տրամադրությունը մարդկանց։ Քանի որ շատ են նաև իշխանական տեսակետներ կա, որ մեզ մեղադրում են, որ մենք 50+1 չենք, բայց ամենաշատ ձայնը մենք ենք հավաքել, մենք կարողանալու ենք հետագամ որոշել Հայաստանի բոլոր հարցերի հետ կապված եւ ասում է, եթե կեղծիքներ են եղել, ուր է ընդդիմությունը, օրինակ Փաշինյանն ասում է, ինչու դուրս չի գալիս, հեղափոխություն չի անում, եթե կեղծվել են ընտրությունները, եթե գողացվել են ձայները։ Հիմա օրինակ հեղափոխություն ինչի՞ չեք անում, եթե համոզված եք, որ կեղծվել են։ Իմիջիայլոց 17 թվականին Նիկոլ Փաշինյանը չի դիմել սահմանադրական դատարան, չի բողոքարկել ընտրությունների արդյունքները 2017 թվականին։ Բայց 9 ամիս հետո եղավ հեղափոխություն։ Եղավ, չէ՞։ Հիմա կեղծիքների մասին ամբողջ նախընտրական ժամանակաշրջանը եղել է ոտից գլուխ կեղծիքների շղթա, մեկը մեկին համալրող։ Ոչ մի իշխանություն այսպիսի ծավալով բյուջետային կաշառքներ չէր կիրառում, սա մեկ։ Ոչ մի իշխանություն պատերազմի սպառնալիքով չէր ահաբեկում սեփական ժողովրդին, ոչ մի իշխանություն։ Ես չեմ հիշում որևէ դեպք, երբ պատերազմով ահաբեկելը կիրառվեր ինչ-որ մեկի կողմից։ Ոչ մի իշխանություն այս կարգի ճնշումներ նաև բյուջետային համակարգի վրա, կրկնեմ, նաև այսքան քրեական գործեր, որոնցով ուղղակի կազմալուծում էին ընդդիմության շտաբները տեղերում։ Ոչ մեկը այսպիսի բաներ չի կիրառել։ Սա ինքը իրենով ամեն մի այդ հարցերի բլոկը պետք է գնահատվի, թե ինչ կարգի ազդեցություն կարող էր ունենալ։ Օրինակ, մի քանի հարյուր հազար թոշակառու ստացել են բյուջետային կաշառք։ Հիմա քանի թոշակառուի վրա է ազդել այդ ընտրակաշառքը իր ընտրությունը կատարելու տեսանկյունից։ Կա այսպիսի գնահատական։ Դրան գումարենք այն, ինչ կատարվել է հենց ընտրությունների օրը։ Մենք հիմա ստուգում ենք ցուցակները, մոտավորապես 30 հազարի տարբերություն կա բյուլետենների քանակի եւ ստորագրությունների։ Ստորագրությունների մոտ 30 հազարի տարբերություն։ Հիմա սրա բացատրությունը պետք է տան։ Բացատրությունը չկա։ Այսպես ասենք, այն ինչ կիրառել է այս իշխանությունը մի 2-3 ամսվա ընթացքում մինչև ընտրությունները, եթե այդքանը կիրառվեր, օրինակ, Խաչիկ գյուղից մի գյուղացու, որին ոչ ոք չճանաչեր, ենթադրում եմ մի քիչ ավելի մեծ տոկոս կհավաքեին, քան Նիկոլ Փաշինյանը։ Ամենայն լրջությամբ եմ ասում։ Եթե մի լրիվ անհայտ մարդ հայտնվեր դաշտում եւ ասեր. «Թոշակառուներ ջան, 10,000 դրամով ավելացնում եմ։ Վարորդներ ջան, ձեզ էս բալային համակարգը վերացնում եմ»։ Եւ մի շարք այլ քայլերը, որ ուղղակի արձակուրդում գտնվող վարչապետը հայտարարություններով անում էր։ Եւ հայտնվեին եվրոպացի առաջնորդներ, որոնք ասեն. «Այս տղան ա, սրանից լավը չկա, հենց ինքը եղավ, դուք դառնում եք եվրոռեմոնտով Հայաստան»։ Կրկնեմ, լրիվ անհայտ մարդը երևի կհավաքեր մի քիչ ավելի շատ, քան Նիկոլ Փաշինյանը, որովհետև Նիկոլ Փաշինյանը վերջը արդեն մի մեծ զանգված ճանաչում է նաև բացասական առումով։ Անհավասարակշիռ, հիստերիկ, հոգեկան ակնհայտ առերևույթ խանգարումների սենց բնութագրեր ունեցող անձնավորություն որպես։ Սենց մի հավասարակշռված, հանգիստ մարդ, կրկնեմ, որին ոչ ոք չի ճանաչում գար, այսպիսի լծակներ կիրառելով եւ այսպիսի աջակցություն ունենալով ավելի շատ ձայներ կհավաքեր, քան Նիկոլ Փաշինյան։ Նա ընդամենը կրքոտ ռետոր է, երեկ ասում էր։ Ինքը միշտ այդպիսին է եղել։ Հիմա ինչ ասեմ, հատուկ բուժ բաներ կա, այս հաստատություններ կա, որտեղ մեկը Նապոլեոն է, մեկը բանն է, այս մեկ ուրիշ հայտնի մարդ է եւ այլ եւ այլ, հիմա ինչ ասեմ։ Եթե դա բավարար է, ասենց կամ դա բացատրում է, որ կարելի է ընտրությունների ժամանակ ընդդիմության վերաբերյալ ուղղակի արտահայտություններ անել, որ կսպանեմ, կնստացնեմ, պատերով կտամ եւ այլ եւ այլ, սա խոսում է ոչ միայն դաստիարակության մասին, սա խոսում է ուղղակի մարդու հոգեվարքի մասին, հոգեկան վիճակի մասին։ Կոնկրետ իմ հասցեից մի քանի անգամ ասել է, որ կսպանեմ։ Ասել է, չէ, բոլորդ վկա եք եղել։ Եվ միգուցե ստե մի բան ավելացնեմ, նայեք, քարոզարշավը 90%-ով Նիկոլ Փաշինյանը անց է կացրել ատելության խոսքի ներքո։ Այս քարոզարշավը, կրկնեմ, ոչ թե պոզիտիվի վրա է փորձել ինչ-որ բան կառուցել։ Խաղաղության մասին խոսալուց ասում էր, եթե ես չլինեմ, կլինի պատերազմ, սարսափելի պատերազմ արդեն սեպտեմբերին, իր բառերն է, իմը չի։ Ուրեմն խաղաղությունը ոչ թե որպես խաղաղություն, այլ խաղաղությունը որպես պատերազմի ալտերնատիվ, այսպես է ներկայացվել։ Եւ մյուս ամբողջ քարոզարշավը նստացնեմ, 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 նստացնեմ այդ կարգախոսների տակ էր։ Հիմա մենք ում ենք ընտրում։ Վարչապետ ենք ընտրում, որը պետք է զբաղվի երկրի տնտեսական զարգացմամբ, թե դատախազ, թե բռնապետ, որը պետք է գա եւ մարդկանց սպանի, դատի, ուղարկի բանտեր եւ այլ եւ այլ։ Ինքը շատ վատ բան է։ Ու նայեք, ում է ինքը ասում, ում մասին է խոսքը գնում։ Օրինակ, ազգային բարերար Սամվել Կարապետյան։ Ասում է, կնստացնեմ, բոմբ կսարքեմ։ Պաշտոն չի զբաղեցրել, իր փողերը աշխատել է դրսում։ Ինչի համար։ Եւ այնուամենայնիվ կամ Գագիկ Ծառուկյան ժառանգություն չի ստացել, իր հարստությունը իր քրտնինքով է, իր աշխատանքով է ստեղծել, եւ Հայաստանում ապրող գործարարներից երևի ամենից մեծ բարերարն է Հայաստանում ապրողներից։ Եկեղեցի կառուցող, Հիսուսի արձան ստեղ կառուցող եւ այլ եւ այլ։ Դու մարդկանց նույնիսկ պոզիտիվ կյանքի արդյունքները ամբողջությամբ շուռ ես տալիս նեգատիվի տակ։ Եվ ամենից սարսափելին նա է, որ այդ կարգախոսների ներքո այնուամենայնիվ Նիկոլ Փաշինյանը հավաքել է շատ եւ շատ ձայներ։ Մեր գնահատականով մոտ 40%, ոչ թե 49, 38-ից 40, մնացածը կեղծվել է, նկարվել է, կամ այլ տարբերակով ձեռք է բերվել։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի վերջին զայրույթի պատճառը այն է, որ ինքը չունի այնուամենայնիվ սահմանադրական մեծամասնություն, մեծ հաշվով ինքն էլ է դժգոհ ընտրությունների արդյունքներից եւ կա ճնշում որոշակի Ադրբեջանից, որ արագ փոխի մայր օրենք։ Դրա մասին արդեն ասել եմ, իրենք այդ գիշերը ելույթ ունեցան սենց պանիխիդայի դեմքերով էլ իսկապես։ Ենթադրում եմ, որ իրենք մտածում են, որ այն աջակցությունը, որը ստացել են, այն լծակները, որոնք իրենք կիրառել են, պետք է տային այլ արդյունք։ Այս համոզմունքը նաև ես ունեմ, նաև տեսնելով իր սենց հոգեվարքը, ինչ վիճակում են գտնվում։ Կիսում եմ ձեր ասածը, բայց այդ բացատրությունը ես եւ չեմ ուզում տալ եւ չունեմ այդ բացատրությունը, որովհետեւ մենք խոսում ենք մի մարդու մասի, որի կանխատեսելիությունը բավական պրոբլեմային է։ Հիմա այդ պահին ինչը դրդեց, ինչի համար սա ասեց, ինչի համար մյուս բանը ասեց, իմ համոզմունքը նա է, այո, որ իրենց սպասվածը չեն ստացել եւ Դիլիջանում հայտնվելը եւ Ալիևի ուղարկած մարդու առջև ենթադրաբար հաշվետվություն տալը երևի նաև այս բանը ուներ, էլի այս մոտիվացիան ուներ։ Եվ եթե չեմ սխալվում, նաև ազգային ժողովի ամբիոնից ասեց, որ եթե հրավիրեմ, կգնան Բաքու։ Իրեն չեն հրավիրել, իրեն կանչելու են։ Սա այն հարաբերությունները չեն, որտեղ հրավիրում են, հրավիրում են գործընկերների, իրեն կանչելու են կամ չեն կանչելու, այսպես կնագի հրահանգով, այսպես ասենք, տենց է լինելու։ Ենթադրում եմ, որ ինքը տվել է խոստումներ, եւ հիմա իրեն ուղղակի հարցրել են, ասել են՝ դու այդ խոստումների տեր ես, թե տեր չես, ի վիճակի ես անել, թե ի վիճակի չես անել։ Եւ ինքը վազելով գնաց հաշվետվություն տալու համար։ Այս իրավիճակում, եթե կարծում եք, որ ընտրությունների ելքը նույնիսկ Փաշինյանին չի բավարարում, եւ դուք էլ օրինակներ բերելով, այդ թվում Հայաստանի 2017-18 թվականների օրինակը բերելով, նկատում եք, որ հնարավոր է ընտրություններից հետո իշխանափոխություն այնուամենայնիվ տեղի ունենա։ Ձեր քաղաքական կանխատեսումը, հա, ինչքան ժամանակի մասին է խոսքը, մոտավորապես, որովհետեւ այ օրինակներ բերեցիք 9 ամիս, 11 ամիս։ Չեմ ուզում գուշակել, կրկնում եմ, չեմ ուզում գուշակել, որովհետեւ սա կախված է եւ ընդդիմության արդյունավետ աշխատանքից, դա կախված է սենց որոշակի տրիգերներից, կլինեն այդ տրիգերները, թե չեն լինի, բայց նման օրինակներ ես բերեցի եւ հենց Հայաստանից, նման օրինակներ բերեցի այլ երկրներից, եւ եթե ընդդիմությունը կազմակերպված աշխատի, ուրեմն կարող է այդ հնարավորությունները ուղղակի կյանքի կոչել։ Սա է, բայց ես չեմ կասկածում, որ սա լինելու է։ Նայեք, ինչ խոստումներ են տվել։ Համենայն դեպս ես փորձեցի հասկանալ, օրինակ, ակցիզային հարկի բարձրացումը բենզինի, դիզվառելիքի, ալկոհոլի եւ ծխախոտի վրա այդ խոստումների մեջ եղել են, թե չեն եղել։ Դուք որևէ բան լսել եք քարոզարշավի ժամանակ, որ անմիջապես ընտրություններից հետո ակցիզային հարկը բարձրացնելու են, ինչը ազդելու է գների վրա։ Լսել եք։ Չէ, որևէ մեկը լսել եք, ես չեմ լսել։ Ես ծրագրում չեմ կարդացել։ Իրենց ծրագրում փորձել եմ նայել, չկա։ Անմիջապես ընտրություններից հետո մի քանի օր անց հայտարարում են, ընդունում են որոշում եւ հիմնավորում են դա ԵԱՏՄ-ի շրջանակներում եւ այլ եւ այլ։ Բացարձակապես սուտ է։ Եթե կար ԵԱՏՄ-ի շրջանակներում, ուրեմն դու պետք է նախատեսեիր դա քո բյուջեում, ինչ չես արել, եւ պետք է ազնիվ լինեիր քաղաքացիների հետ քո կոմունիկացիայի ժամանակ եւ հայտարարեիր, որ այո, սա անելու ենք, չեն արել։ Ինչի են սա հիմա անում, որովհետեւ տվել են խոստումներ, ասենց բյուջետային կաշառք կոչեցյալ խոստումները տվել են, գումարը հաստատ չի երիքում, հասկանում են, որ աշնանը պրոբլեմներ են ունենալու խոստումները կատարելու առումով, եւ հիմա այդ հարկերը բարձրացնելով փորձում են այդ ճեղքը փակել։ Սա անպատասխանատու կեցվածք է։ Մենք ունենք, քանի անգամ ասել եմ, անպատասխանատու իշխանություն եւ պատասխանատու ընդդիմություն։ Միգուցե ընդդիմության պրոբլեմը ավելի շատ սա է, որ պատասխանատվություն ենք զգում երկրի համար, պատասխանատվություն ենք զգում մեր խոսքի համար։ Ընտրությունների ոչ նախնական արդյունքների հրապարակումից հետո, ոչ էլ վերջնական Ռուսաստանի Դաշնության նախագահը այդպես էլ շնորհավորեց Նիկոլ Փաշինյանին։ Դուք Վլադիմիր Պուտինին ավելի լավ եք ճանաչում։ Այդ լռության գինը, հա, Պուտինի ինչ է արժանանալու հայ ժողովրդի համար, եթե հաշվի առնենք, որ Ռուսաստանը արդեն իսկ, հա, գյուղմթերքի հետ կապված, արտահանման հետ կապված սահմանափակումներ կան եւ գյուղացին կանգնած է խնդրի առաջ, եւ եթե կանգնած է գյուղացին, խնդրի առաջ կանգնած է նաեւ տնտեսությունը, երկիրը եւ բոլորս։ Նայեք, փորձեմ շատ այնց օբյեկտիվ աչքով այս վիճակին նայել։ Հիմա օբյեկտիվ աչքով, ավելի ճիշտ միգուցե այլ ձևակերպում տամ, փորձենք Ռուսաստանի աչքով նայել այս իրավիճակին։ Հիմա կան քաղաքական ուժեր, որոնք համարում են, որ Ռուսաստանի հետ պետք է ունենալ լավ հարաբերություններ։ Եւ ես չեմ ընդունում բառը ռուսամետ, ոչ ռուսամետ, արևմտամետ։ Հայաստանի շահերից է բխում, պետական շահերի, հայ ժողովրդի շահերից է բխում ունենալ լավ հարաբերություններ։ Համենայն դեպս քանի անգամ ասել ենք, որ Ռուսաստան, արևմուտք այդ լարված հարաբերությունները իրարանքում չհայտնել։ Դա իսկապես բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Հիմա կան քաղաքական ուժեր, որոնք ասում էին, պետք է լավ հարաբերություններ ունենալ Ռուսաստանի հետ։ Եւ հենց այդ քաղաքական ուժերի նկատմամբ կիրառվել է անհամաչափ բռնաճնշումներ։ Հիմա Ռուսաստանում գտնվող, օրինակ, պետական գործիչը կամ ղեկավարը կամ որևէ այլ որևէ մեկը կամ Ռուսաստանի քաղաքացին, որը հետաքրքրվում է քաղաքականությամբ, տեսնում է ինքը հետևյալ պատկերը, որ հայ ժողովրդին հնարավորություն չեն տալիս ընտրության ճանապարհով ընտրել այնպիսի քաղաքական ուժեր, որոնք կողմնակից են Ռուսաստանի հետ լավ հարաբերություններ ունենալ։ Պարզ բան եմ, չէ՞ ասում։ Ըստ էության իրենց աչքով եթե վիճակին նայենք, բոլոր այն ուժերը, որոնք, այ կրկնեմ այդ միտքը, որոնք հայ-ռուսական հարաբերությունների զարգացման վերաբերյալ ունեն շատ դրական մոտեցում, այդ ուժերը ենթարկվել են լուրջ ճնշումների։ Եվ վերջապես այս ընտրությունները չեն կարող լեգիտիմ համարվել, միայն ուրիշ բան էլ չլինի, միայն այդ կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերջի այս որոշման առ երևույթ բացահայտ ապօրինություններ։ Հիմա պատկերացրեցիք, չէ՞, հիմա Ռուսաստանի նախագահը պետք է չէ մտածի, ասի, այստեղ իշխանությունը ապօրինի կերպով բռնաճնշումներ է գործադրում նման դիրքորոշում ունեցող ուժերի նկատմամբ։ Իրենք պիտի դա ողջունեն։ Դուք պատկերացրեք ինչ կաներ, օրինակ, Եվրոմիությունը կամ ինչ կանեին Միացյալ Նահանգները, որ նման կարգի վերաբերմունք դրսևորվեր Հայաստանում պրոամերիկյան, այսպես ասենք, ուժերի նկատմամբ։ Հանգիստ կմնային կամ կշնորհավորեին երբեք։ Օբյեկտիվ պատկերը սա է։ Շնորհավորի թե չշնորհավորի ինչ որ բան մեծ հաշվով կփոխվի, թե ոչ։ Եւ արդյոք Նիկոլ Փաշինյանի նաեւ այդ տրամադրության պատճառն է նա, որ Ռուսաստանի Դաշնությունը դեռ չի շնորհավորել։ Ես կրկնեմ այդ միտքը, շնորհավորել, չշնորհավորելը, սա ավելի շատ այս կոնտեքստի մեջ սա քաղաքավարության զուտ բան է, ավելի շատ սենց էտիկետի, սենց միջպետական հարաբերությունների էտիկետի դրսևորում է լինելու։ Եթե քո քաղաքականությունը չփոխվի, ուրեմն Ռուսաստանի դիրքորոշումը մնալու է նույնը։ Մի քիչ ավելի խիստ, մի քիչ ավելի մեղմ, բայց մնալու է նույնը։ Որովհետև ուղղակի Ռուսաստանի մոտեցումը հետևյալն է. Հայաստանը գնում է դեպի Ռուսաստանի թշնամիների ճամբարը, եւ իրենք պատրաստ չեն ֆինանսավորել այդ ճանապարհը։ Շատ հստակ ձևակերպում է տված։ Այդ ձևակերպումը ես չեմ տվել։ Ռուսաստանի պաշտոնյաներն են տվել։ Եվ սա անհետևանք չի կարող մնալ, պետությունները այլ կերպ չեն աշխատում։ Սա, այսպես ասենք, սենտիմենտալ դաշտից պետք է մենք տեղափոխվենք շատ ռացիոնալ, պրագմատիկ, միջպետական հարաբերությունների դաշտ։ Ճիշտ այնպես են իրենք վարվելու, ինչպես վարվում է Միացյալ Նահանգները կամ Եվրոմիությունը այն երկրների հետ, որոնք իրենց գնահատականով գնում են սենց իրենց թշնամիների ճամփան։ Շատ պարզ է ինձ համար։ Եվ ստե կապ չունի, ես լավ եմ ճանաչում իրենց թե չէ։ Ես լավ եմ հասկանում միջպետական հարաբերությունները եւ լավ եմ հասկանում Ռուսաստանը որպես երկիր։ Պարոն նախագահ, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը հանգիստ իշխանություն չի տալու որևէ մեկին։ Դուք հաշտ եք այս մտքի հետ եւ արդյոք սպասում եք հրաշքների, գուցե Սահմանադրական դատարանից եք այդ ակնկալիքները ունեք եւ նաեւ հիշեցրեցիք 2017 թվականը, երբ Նիկոլ Փաշինյանը Սահմանադրական դատարան չդիմեց, բայց 9 ամիս անց իշխանափոխություն իրականացրեց։ Հիմա դուք ժամկետներ չնշեցիք, բայց արդյոք պլանավորում եք հեղափոխություն իրականացնել։ Կա նման միտք։ Նայեք, ինքը Նիկոլ Փաշինյանը հիմա կոչ է անում, եթե համաձայն չեք, հեղափոխություն արեք։ Ինքն է կոչեր անում։ Հիմա ես օրինակներ բերելով ցույց եմ տվել, որ ամեն ինչ հնարավոր է։ Ամեն ինչ հնարավոր է։ Չեք բացառում, որ Չէ, ես չեմ բացառում, որ զարգացումները գնան հենց այդ ճանապարհով։ Իսկապես չեմ բացառում, բայց կրկնեմ այդ միտքը, ստե տրիգերի հարց է, այդ տրիգերը կլինի թե չէ, եւ եթե տրիգերը կա, ապա քաղաքական ուժերը պատրաստ են թե չէ, այսպես ասենք, այդ տրիգերի պարագայում հաջողության հասնել։ Բացառել ոչ մի բան հնարավոր չի, որովհետեւ այն, ինչ ես տեսնում եմ այս խառը, այս տուրբուլենտ վիճակում, ամեն ինչ հնարավոր է։ Հիմա սա կախված է մի շարք գործոններից։ Չեմ կարող ասել, որ հաստատ կլինի, չեմ կարող ասել, որ չի լինի, բայց որ հավանականությունը բավական մեծ է, այո, ես այդ հավանականությունը տեսնում եմ։ Եվ Եվ քանի որ հեղափոխություն խոսալուց միշտ Նիկոլ Փաշինյանը կրկնում է, չէ, թավշյա, ոչ բռնի եւ այլ եւ այլ։ Հիմա մենք էլ ասենք թավշյա, ոչ բռնի հեղափոխություն։ Եվ վերադառնամ առաջին հարցիս, ավելի քան 1 տարի է, ինչ ազգային բարերար Սամվել Կարապետյանը գտնվում է կալանքի տակ։ Դուք ինչու չեք այցելում նրան, արդյոք կա արգելք, թե պատճառ չկա նրան այցելելու, որովհետև մենք տեսանք, որ անկախ տարաբնույթ բազմապիսի թիրախավորումներից ամենայն հայոց կաթողիկոսը, վեհափառ հայրապետը Սամվել Կարապետյանին այցելեց։ Ինչու դուք չեք այցելում։ Կա որևէ արգելք։ Հիմա արգելք կա թե չկա, չգիտեմ, ենթադրում եմ, որ չկա, եթե մարդիկ այցելում են, բայց սա տնային կալանքից հետո եւ ենթադրում եմ այս ընտրությունների հետ կապված հանգամանքից հետո։ Ամենից հետաքրքիրը գիտեք ինչն է։ Ես նախագահ ժամանակ չէի ճանաչում ընդհանրապես Սամվել Կարապետյանին։ Չէի ճանաչում։ Երբեք չեմ հանդիպել։ Սամվել Կարապետյանին ես առաջի անգամ հանդիպել եմ արդեն նախագահ երբ չեմ եղել, երևի 2-3 տարի անց։ Եվ անձնական ընկերություն երբեք չեմ արել։ Միշտ լավ եմ լսել իր մասին։ Մենք ունեցել ենք ընդհանուր այսպես ընկերներ, բայց իր հետ ընդամենը մի քանի անգամ հանդիպել։ Բայց այնպես է ներկայացվել այն ողջ ընթացքում, որ սենց նույն մարդիկն են եւ այլ եւ այլ։ Կոմունիկացիայի բանը կա, հնարավորությունը այսօր կա, հանդիպման կարիք լինի, ուրեմն կհանդիպենք։ Այստեղ որևէ արգելք ես չեմ տեսնում, բայց նախընտրական այն ժամանակահատվածում, երբ որ փորձում էին բոլորին ներկայացնել որպես սենց մեկ միավոր, երևի նաև այդ սենց չամրապնդելու համար այդ քարոզչական թեզը, այդ հանդիպումների բանը չկար։ Բայց իրականում ես կրկնում եմ, թե բացատրեցի, թե իրական պատկերը ինչպիսինն է։ Պարոն նախագահ, Բայց մի րոպե, ինձ հետաքրքիր է, էլի, ձեր մոտ տպավորությունը ինչպիսինն էր, որ մենք սենց սա մի թիմով մշտական Իրականում հանրային դաշտում ինչպես ներկայացված է, կարծում եմ տպավորությունը նաև հանրության հետ շփվելով այնպիսին է, որ ջերմ հարաբերություններ ունեք։ Չէ, ես հարգամ, նայեք, Սամվել Կարապետյանը Քրք Գրիգորյանից հետո երկրորդ ամենից մեծ բարերարն է։ Ես, օրինակ, եղել եմ համահայկական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի անդամ։ Ես չէի մասնակցում նիստերին արդեն պաշտոնը թողնելուց հետո, բայց այդ նյութերը ինձ ուղարկում էին։ Ես տեսնում էի, որ ինքը ավելի էր, ասենց գումարներ մուծում հիմնադրամին, քան բոլորը, նույնիսկ շատ դեպքում, քան բոլոր մյուսները միասին վերցրած։ Բայց մի մարդ իմ թղթերով ես տեսնում էի, որ իսկապես հատուկ վերաբերմունք ունի Հայաստանի նկատմամբ, հայրենիքի նկատմամբ։ Եվ վերաբերմունքը իսկապես լավն էր, բայց անձնական ընկերություն, անձնական մոտիկություն երբեք չենք ունեցել։ Մի քանի ավելի շատ սենց հանդիպումներ էին մեր ընդհանուր, այսպես նաև շրջապատի հետ սենց միասին, այսպես էր։ Հասարակության մոտ իրականում այդ պատկերն է, որ բավականին մոտ եք։ Ոնց որ միշտ հասարակությանը կարողանում են մոլորեցնել։ Հարգանքը կա։ Իսկապես հարգանքը կա, որովհետև մարդիկ ոչ թե ժառանգել են մեծ հարստություն, այլ մարդիկ այդ հարստությունը ստեղծել են իրենց շնորհքով։ Եվ նման մարդկանց նկատմամբ ձևավորել ատելություն ժողովրդի մոտ, սա հանցանք է։ Հակառակը, նման մարդկանց նկատմամբ պետք է հարգանք սերմանես, աճեցնես այդ հարգանքը։ Մեր մոտ ճիշտ հակառակն է։ Օրինակ, վաղը մյուս օր ինչի պիտի մարդ բարեգործությամբ զբաղվի։ Ասել այ մարդ, այս մարդը այսքան արել է Հայաստանի համար, հիմա բռնել, դատել, ունեզրկել, բոմժ սարքել եւ այլ եւ այլ։ Ինչի մարդ պետք է զբաղվի բարեգործությամբ։ Մարդ ինչի համար է զբաղվում։ Զբաղվում է, որ բարի համբավ ունենա, չէ՞, նույնիսկ եթե քաղաքականությամբ չի զբաղվում, բարի համբավի համար։ Որ իր մասին լավ խոսան, ինքը բավարարված լինի նրանով, ինչ անում է։ Եթե դրա պատասխանը սա է, ինչ որ կա, ուրեմն դու նաև այդ բարեգործության ինստիտուտն ես ուղղակի զրոյացնում Հայաստանը։ Ինչի համար։ Պարոն նախագահ, իրականում ձեր պատասխաններից ինձ մոտ մի քանի հարցեր առաջացան, գործընկերներիս թույլտվությամբ երկու ինձ համար ամենակարևորները Ես հույս ունեի, որ իմ պատասխանները հարցերը ոչ թե ավելացրել են, այլ պակասացրել են։ Չէ, իրականում ավելացրեցին։ Խոսելով Թունիսի օրինակի մասին, դուք նշեցիք, որ այնտեղ թանկացումները դարձան այսպես ժողովրդի բարկության այդ պայթյունի պատճառը։ Ինչ եք կարծում, արդյոք Հայաստանում Ռուսաստանի հետ սրվող իրավիճակը, արտահանումների արգելքը հետագայում կարող է հանգեցնել նաև գազի թանկացման, սա կարող է դառնալ ժողովրդի բարկության այդ սրման պատճառը, այդ պայթյունը Հայաստանում, եւ նաև Սամվել Կարապետյանը ասուլիսում նշել էր, որ իշխանություն չի կարող գյուղացու խնդիրը լուծել Ռուսաստանի հետ փոխհարաբերություններում, բայց ընդդիմության մեջ կան կարող մարդիկ, օրինակ դուք ինչ կարող եք անել այս կոնտեքստում, ինչպես կարող եք օգնել։ Նայեք, մենք չպետք է միջպետական հարաբերությունները փորձենք փոխարինել սենց անձնական, ընկերական կամ ոչ ընկերական հարաբերություններով։ Չի աշխատում սա։ Սա այսպես չի աշխատում։ Հնարավոր չի, որ օրինակ, եւ ճիշտ էլ չի, որ եթե պետությունը մի կուրս է տանում, ինչ որ մեկ անձնական հարաբերություններով այլ պետությունների հետ ինչ որ հարցեր է լուծում։ Չի աշխատել դա։ Դա բարի ցանկություն է, լավ ցանկություն է, բայց դա զուտ պրագմատիկ տեսանկյունից, միջպետական հարաբերությունների տրամաբանությունից ոչ չի բխում։ Հայաստանը պետք է կուրսը որոշ չափով պետք է փոխի այդ նպատակին հասնելու համար, եթե այդ նպատակը իրենց համար կարևոր է։ Իմ տպավորությամբ, որ իրենց համար կարևոր չի։ Իրենք ասում են, այսքան ծիրան ստեղ գնաց, էլի էկոնոմիկայի նախարարը սկսեց ֆուրեր հաշվել, քանի տոննա ստեղ, քանի տոննա այնտեղ, բայց ստեղ պետք է հետևյալը հաշվի առնենք։ Հիմա գյուղացու մոտ բերքը արդեն հասել է։ Հիմա այդ բերքը ինչ գնով է լինի, ինքը երկու տարբերակ ունի, կամ պետք է փթի այդ բերքը այգում, կամ պետք է ինչ գին էլ առաջարկեն ինքը տա։ Այս վիճակն է։ Հիմա կարող է այդ լրիվ սենց բան ջրի գնով տված բերքը ինչ որ արտահանում են սուբսիդիա ստանալու համար, օրինակ այդ մի կիլոյի սուբսիդիան ստանալու համար Հայաստանի սահմաններից դուրս է գալիս, սուբսիդիան ստանում է։ Բայց չի նշանակում, որ եթե օրինակ գյուղացին պլանավորել է, որ ինքը պետք է այդ բերքից ստանա 15 միլիոն դրամ, ինքը ստանալ, ինքը չի ստանալու այդ 15 միլիոն դրամ։ Ինքը ստանալու է շատ ավելի քիչ, որովհետև ինքը ստիպված քայլերի է դիմում, որը արդեն ոչ թե շուկայական հարաբերություններից է բխում, այլ ստեղծված, այսպես ասենք, իրեն համար այդ գյուղացու համար ճգնաժամային վիճակից։ Եվ պետությունը պետք է սրանով զբաղվի։ Եվ առաջի հերթին իր քաղաքականությունը պետք է բալանսավորի։ Եվ մի պարզ հարց. ինչի համար ես դա անում։ Այդ հարցի պատասխանը ոչ ոք չի տալիս, էլի ողջամիտ պատասխան։ Իսկ պայթյունի պատճառ դա կարող է դառնալ Հիմա պայթյունի պատճառ, նայեք, օրինակ Թունիսում ինչ որ մեկը մի փողոցային առևտրական ինքը իրեն հրկիզեց եւ էմոցիոնալ դա այնպիսի մեծ ազդեցություն ունեցավ, որ հեղափոխություն եղավ եւ մինչեւ վերջը պարզ չէր այդ հեղափոխությունը, առաջնորդ էլ չուներ, օրինակ Թունիսի դեպքը։ Առաջնորդ էլ չուներ, ընդգծված առաջնորդ։ Բայց սա համընկել է նաև այդ գնային որոշակի թանկացումների հետ։ Որն է ինչ կարգի դերակատարություն ունենալ, որ գործոնը, ես դժվարանում եմ հիմա գնահատել։ Հիմա խոսքը նրա մասին է, որ կա հասունացած ինչ որ դժգոհություն, կա Հայաստանում ակնհայտ արդեն լեգիտիմության մեծ դեֆիցիտ, առնվազն ընդդիմությանը ձայն տված քաղաքացիները եւ շատ ավելի քան միայն ընդդիմությանը ձայն տված քաղաքացիները տեսնում են այդ լեգիտիմության դեֆիցիտը։ Դրա համար ոչինչ բացառել ուղղակի պետքը չի։ Առաջի հերթին պետք է հիմա սահմանական դատարանը գոնե ինչ որ մասով վերականգնի այդ լեգիտիմության բանը, հանգամանք։ Այո, ԲՀԿ-ի մասով ակնհայտ ձայների գողություն է։ Փաշինյանը ինչ է ասել, ասել է ձեռներս կկտրեմ, մի հատ քվե չեն գողանա։ Հիմա 60,000 քվե ուղղակի գողացել տարել։ 60,000 քվե։ Սա բան է, սա ոչ միայն ամոթ է, սա հանցանք է։ Եվ ստե ես մի կարծիք ունեմ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը չպետք է ձևավորվի այս կերպ։ Առաջ ձևավորվում էր ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչներով։ Եթե այդպես լիներ, հաստատ այսպիսի խայտառակություն ուղղակի չէր լինի։ Պարոն Քոչարյան, ես ուզում եմ ձեր դիտարկմանը անդրադառնաք, որ ասում եք, ձեզ ավելի շատ մտահոգում է, որ հանրությունը այդպիսի պրիմիտիվ թեզերը յուրացնում է եւ հավատում է։ Տեսեք, իշխանությունը, երբ որ դուք ասում եք խայտառակ ընտրություններ են, կեղծված ընտրություններ են, նրանք հանում են տեսադարանից ձեր կառավարման շրջանում եղած տեսանյութերը եւ ասում են, որ այ խայտառակ ընտրություններից եք խոսում, այ տեսեք, ձեր տարիներին այսպիսի ընտրություններ են տեղի ունեցել։ Եւ հիմա քաղաքացին հավատա, թե չհավատա այդ իշխանության թեզերին, որովհետեւ համեմատության մեջ են դնում, եւ այստեղ հասարակությունը պետք է հասկանա ճշմարտության հատիկը որքան է, արդյոք ձեր տարիներին եւս խնդիրներ չեն եղել ընտրական գործընթացի հետ կապված։ Իմ նախագահության տարիներին խորհրդարան անցնում էին առնվազն 5-6 կուսակցություններ կամ դաշինքներ։ Հիմիկվա պես երբեք չի եղել։ Թող բերեն, ցույց տան, թե ինչ կարգի ընտրական կաշառքներ կամ բյուջետային, այսպես ասենք, ընտրական կաշառքներ արվել են, չենք անում։ Եւ այն ժամանակ զսպող հանգամանքը եղել է նաեւ այս դիտորդական առաքելությունները եւ դրսի արձագանք իսկապես զսպում էր։ Հիմա տեխնոլոգիաները փոխվել են։ Շատ ավելի վատ է այն, ինչ արվում է հիմա, քան եթե ինչ որ մինտեղ լուծումներ եղան ինչ որ մի տեղը։ Որովհետեւ այդ լուծումները շատ հանգիստ այդ տեղը չեղարկվում էր եւ հաշվարկից դուրս էր գալիս։ Եւ դա արվում էր, եւ մարդիկ կոնկրետ գնում էին, պատասխան էին տալիս այդ խախտումների համար։ Սենց այդ կիսաֆեոդալական այսպես համակարգը, որը նաեւ Հայաստանի այդ անցումային շրջանի հիվանդություններից մեկն էր, այն ժամանակն էր, բայց հիմա փոխվել է։ Հիմա ամեն մի հաջորդ ընտրություն պետք է նախորդ ընտրությունից ավելի լավը լինի։ Հիմա ամեն հաջորդ ընտրությունը ավելի վատն է դառնում, քան նախորդը։ Սա իսկապես մտահոգիչ է։ Եվ մի նկատառման եմ ուզում անդրադառնաք, տեսեք, Նիկոլ Փաշինյանը վերջի շրջանում ընտրություններից հետո ամեն օր գրեթե ասում է, որ ընդդիմության ձայները ընտրակաշառքով են ձևավորվել։ Ավելին, ասում է 70%-ը քաղաքացիների գնացել են եւ ընտրել են հավաքական ընդդիմությանը ընտրակաշառքով։ 70%-ը։ Այդ թիվը նորից եմ կրկնում։ Հիմա ինչ ասեմ, այդ մարդ հանցագործության մեջ մեղադրում է, մոտավորապես հաշվեք, այդ 70%-ը 550 հազարի մեջ ինչքանն է անում։ Այդքան մարդիկ ուղղակի կաշառքով ձայն են տվել ըստ Նիկոլ Փաշինյանի։ Երբ որ մենք ասում ենք բյուջետային կաշառք, սա մի քիչ ուրիշ է։ Դու քո պաշտոնական դիրքը օգտագործում ես, եւ դրա դեմն էլ է դժվար խոսալ։ Հիմա պատկերացրեք, ընդդեմությունը կանգնում է եւ ասում է. «Այ, այս թոշակառուին 10,000 դրամը չպետք է տայիք»։ Ոնց որ այդ թոշակառուներին սաղին լարես քո դեմ։ Չէ, իրականում սա բան է, սա ոչ միայն անպարկեշտություն է, սա խուժանության պես մի բան է։ Ինքը բյուջեում չնախատեսված գումարները խոստանում է, տալիս է մարդկանց, եւ ընդդեմությունը չի կարող այդ ընթացքում դրա դեմ խոսա, որովհետեւ ինքը այդ թոշակառուներին լարելու է իր դեմ։ Կամ օրինակ վարորդների այդ բալային համակարգ։ Մենք անընդհատ դրա մասին ասում էինք, որ պետք է փոխել, ինքը վերջում արձակուրդում գտնվելու պարագայում հայտարարում է եւ նույն օրը կամ հաջորդ օրը կառավարության ինչ որ նիստով դա փոխում է։ Ինքը կոնկրետ հարցը լուծում է արձակուրդում լինելու պարագայում։ Հիմա ընդդիմությունը ինչ ասի, այսինքն եք հարցը լուծել, ոնց որ այդ սաղ վարորդներին լարի իր դեմ։ Այսպիսի բաներ երբեք չենք արել։ Երբեք այսպիսի բաներ չենք արել, որովհետև սա ասենց սա քաղաքական պայքարը բանի պես այդ մարտեր կան, չէ, առանց կանոնների այդ մենամարտեր։ Այ սրա պես մի բան է։ Ոնց որ մի կողմը ունի այդ հնարավորությունը բյուջեն ոնց ուզում է այսպես խաղա այդ բյուջեի հետ, ֆոկուսներ անի բյուջեի հետ, ընդդիմությունը ստիպված, այսպես ասենք, դրա դեմ չի կարող խոսա ընտրական այդ պրոցեսների ժամանակ, բայց ինքը մեղադրում է ինչ որ ընտրակաշառքների մեջ։ Սա աբսուրդ մի վիճակ է։ Միլիարդ դոլարի չափ մոտարապես բյուջետային կաշառք է բաժանել այդ մարդը։ Բոլորիս աչքի առաջ գնում է այդ իշխանության յուրացման գործընթաց։ Մենք տեսանք, թե ինչ կատարվեց ԲԴԽ-ի հետ, մենք տեսանք հակակոռուպցիոնը ինչով է զբաղված, մենք տեսնում ենք սահմանական դատարանը ինչ ճանապարհով զավթեցին։ Սա մի պրոբլեմ է, որը պետք է սթափեցնի մեր ժողովրդին։ Սա վերջը շատ վատ է լինելու Հայաստանի Հանրապետության համար, շատ վատ է լինելու։ Եվ բոլոր բռնապետերը այսպես աստիճան, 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 աստիճան դառել են բռնապետեր։ Հիմա մենք ունենք այն, ինչ ունենք այսօր։ Եվ սրա դեմ պետք է առնել։ Պարոն նախագահ, այս հարցը չեմ կարող ձեզ չտալ, որովհետև վերջին շրջանում ամենաշատն է շրջանառվում։ Ի վերջո մանդատները վերցնելու եք, թե ոչ։ Կա խոսակցություն, հա, ընդդիմադիր ուժերի հետ այս թեմայով, թե ոչ, թե սպասում եք ՍԴ-ի որոշմանը։ Ես իմ կարծիքը նաև հրապարակային եմ ասել, դեռ որոշում չկա, ես կարծում եմ որոշումը նաև պետք է սպասենք սահմանական դատարանից հետո, որովհետև դեռ ինչ որ հույս կա, որ կարող է ԲՀԿ-ն իր մանդատների տերը դառնա։ Հակառակ դեպքում ուղղակի այս ընտրությունների լեգիտիմությունը զրո է, զրոյական է դառնալու։ Սա ուղղակի ակնհայտ է։ Բայց իմ մոտեցումը ես ասել եմ, եթե պայքարը մտադրված ենք շարունակելու, ուրեմն պետք է ունենալ մաքսիմալ հնարավոր գործիքակազմ այդ պայքարը շարունակելու համար։ Մանդատները դա, այո, պայքարի գործիքակազմ է։ Եվ տվյալ դեպքում ստացվում է ոչ լեգիտիմ ճանապարհով իշխանությունը պետք է ստանա մանդատները եւ քրտնինքով եւ տառապանքներով ընդդիմության կողմից ստացած մանդատներից պետք է հրաժարվել։ Սա զուտ տրամաբանության, ասենք, շղթան եմ ուզում նկարագրել, բայց որոշումը չկա։ Մենք պատրաստ ենք եւ այն տարբերակին, եւ այն տարբերակին, ուղղակի պետք է լինի ընդհանուր որոշում ընդդիմադիր շարքերում։ Եվ ինչ ասացի, դա իմ անձնական ուղղակի պատկերացումներն է, որը բետոնացված չի հեչ։ Երևի սրանով եզրափակենք։